Ողջույն, սիրելի գործընկերուհիներ, բարի երկուշաբթի բոլորիս։ Մենք պայմանավորվել էինք, որպեսզի ձեզ համար ունենք հետաքրքիր անակնկալ եւ այո, այսօր ես հանդիպել եմ իմ տնօրեն Ֆայնա Մակարյանին։ Մենք միասին ենք, մենք ընտրելու ենք, մենք սրճելու ենք, մենք սիրով պատասխանելու ենք ձեր հարցերին, որը նախապես ձեզ տրվել է։ Դե ինչ, սիրելիս, մեզ սպասում է շատ հետաքրքիր րոպեներ, շնորհակալություն ձեզ, որ ձեր հարցերը դուրս եք գրել, տրվել է մեզ, մենք էլ մեր կողմից ենք գրել ու հերթով ու սիրով անկեղծ կպատասխանենք ձեզ։ Ողջույն, սիրելի աղջիկներ, շատ ուրախ եմ, որ ունեցանք նման հնարավորություն հանդիպելու իմ սիրելի Նաստավնիկի հետ եւ այս եթերի միջոցով կիսվենք նաեւ այն հարցերի շուրջ, որոնք որ կուտակվել են ձեր մեջ։ Հիմնական հարցը, այո, սկսենք, որ բարձրացրել ենք հաջողության հետ կապված։ Ինչ հարցեր, որ ունեցել են աղջիկները, սիրուն դուրս են գրել ու մենք էլ փորձենք հարցերին ճշգրիտ պատասխաններ տալ։ Առաջին հարցը, որ տրվել է մեզ, հաջողակ ծնվում են, թե հաջողակ դառնում։ Իմ կարծիքը ես կասեմ, հնարավոր է դու ինձ հակառակվես Ֆայնս, բայց դե կլինենք անկեղծ։ Կոնկրետ իմ համար մարդը հաջողակ չի ծնվում ու այս հարցը ես շատերին տվեցի, ինձ հետաքրքիր էր, հա, ինչ շրջապատող մարդկանց ու տարբեր պատասխաններ հնչեցին։ Իմ կարծիքով մարդը պիտի աշխատի այդ ուղղությամբ, որ ինքը հաջողակ դառնա։ Շատերը ասում են, թե չէ, պիտի մի քիչ էլ հայկական բառ ունենք, չէ, ղսմատ ունենաս, ասում են, որ ամեն ինչը լինի լավ, բայց ինձ թվում է այդ հաջողության մեջ ամենաշատ հնարավորությունը մարդու ձեռքում է, որ ինքը դառնա հաջողակ, ոչ թե մտածի, որ ինքը պիտի ծնված լինի։ Ըստ քեզ։ Ճիշտն ասած, այսպիսի արտահայտություն կա, ինչպես Նոնան ասեց, ղսմատ կամ ճակատագիր։ Իհարկե ի վերուս տրված է այդ ճակատագիրը, բայց ես միշտ ասում եմ, որ ճակատագրի 50%-ը մեր ձեռքում է միանշանակ։ Եվ հաջողակ ոչ թե ծնվում են, այլ հաջողակ դառնում են, կախված այն հանգամանքից, թե մենք ինչպես ենք օգտագործում մեզ, ինչպես ենք ապրում մեզ տրված կյանքը եւ չմոռանանք այն փաստը, որ կյանք գալիս ենք մեկ անգամ եւ այդ մի անգամը պետք է օգտագործենք ճիշտ։ Այսինքն հաջողակ չեն ծնվում, այլ դառնում են հաջողակ։ Ես դրան միանշանակ կողմ եմ։ Այստեղ հարց էին նաև դուրս գրել, որ ես անհաջողակ եմ, մարդ կա, որ ինքը իրան անհաջողակ է համարում ու ինքը իր մոտիվացիան գցում է, մտածում է ինչ սկսեմ, միևնույն է, հաջողությամբ չի պսակվի։ Ես ամեն ինչը գալիս է մարդու գիտակցությունից, հա, երբ որ դու մտածում ես, որ չէ, ես հաջողակ եմ ու իմ մոտ ամեն ինչ կստացվի, դա այդպես էլ կլինի։ Իմ շրջապատում շատ մարդիկ կան, որ իրենց անհաջողությունները միշտ փաթաթում են ուրիշների վզերին, ծնողների, շրջապատի, ընկերների, երեխաների, մի խոսքով ամենքին պատճառ կբռնեն իրանց հաջողության մեջ, բայց իրանք վրա չեն վերցնում, որ հենց պատասխանատվությունը ձեզ վրա է ընկած։ Ինչքան ընտանիքներ կան, որ երեխաներից հենց մեկը հաջողում է կյանքում, մյուսը ոչ։ Նույն ծնողների չէ, նույն երեխաներն են, նույն դաստիարակությունը, նույն շրջապատը։ Ու շատ տարբեր են լինում։ Այո, ու շատ տարբեր են լինում, որովհետև մարդը պիտի ամեն ինչը իրոք վերցնի իր վրա։ Ինչպես հաջողել բիզնեսում։ Այդ ու ինչպես հաջողեցիր բիզնեսում։ Բիզնեսում հաջողելու համար, ընդհանրապես կյանքում հաջողելու համար նախ պետք է լինել շատ ինքնավստահ։ Այսինքն դու պետք է լինես լավատես առաջին հերթին, որովհետև այն լավի ու դրականի մասին, որ դու մտածում ես, դու կլանում ես այդ լավը քո մեջ եւ ձգողականության ուժը իհարկե գործում է եւ այդ ամեն ինչը դու նաեւ ստեղծում ես, այդ լավը դրականը ստեղծում ես քո շրջապատում։ Դրա համար նախ պետք է լինել լավատես եւ հետո հաջողելու համար կոնկրետ բիզնեսում ինչ է պետք։ Պետք է տրամադրված լինես եւ հավատաս քո ուժերին, այսինքն ինքնավստահ լինես առաջին հերթին, այդ ինքնավստահությունը դու քո մեջ զգաս եւ երբեք չկասկածես, դե բնականաբար կյանքում եւ բիզնեսում եւ ուսանողական տարիներից բոլորս էլ ունեցել ենք որոշակի դժվարություններ եւ հենց այդ դժվարությունները հաղթահարել ենք, իհարկե ինքնավստահություն ներշնչելով, զգալով ինքներս մեր մեջ։ Առաջին կետը ինձ թվում է ինքնավստահ լինելն է։ Այո, ինքնավստահ եւ աչքի առաջ պիտի ունենաս
ամեն մի էտապը, որը գալու է քո մոտ հաջողել բիզնեսում։ Դու գիտես, որ սա բիզնես է, դու գիտակցում ես, որ կլինեն եւ վերելքներ, եւ վայրեջքներ, դու գիտես, որ կլինեն հիասթափության շատ պահեր, դու գիտես, որ կլինեն հոգնածության պահեր, կլինեն լիքը եկամուտներ, լիքը դրական տրամադրվածություն, ընկերներ, շրջապատ, մոտիվացիա։ Երբ որ մարդը գիտակցում է, որ այդ ամեն ինչը լինելու է, այն ինքը կհաջողի։ Օրինակ, երբ որ մարդը ուզում է վարորդական իրավունք ձեռք բերել, չէ, մեքենա վարել է սովորում, ինքը գիտակցում է, որ ինքը դեռ շատ կսխալվի ծիծաղելու, չէ, վարելու դրվագներ վախենա, հա, ամեն ինչը, ամեն դրվագ եթե կյանքում վերցնենք, նույն զգացողությունները լինում է, նույնն էլ բիզնեսում է լինում, այ երբ որ մարդը պատկերացնում է, որ այդ փուլերը ինքը միևնույն է անցնելու է, այլ ոչ թե գիտակցի, որ չէ, ես կնստեմ ղեկին ու մի անգամից կվարեմ, ես կսկսեմ բիզնես ու մի անգամից փող կաշխատեմ։ Այդպես չի լինում, պետք է մարդը գիտակցի, որ այդ ամեն ինչին ինքը քայլ-քայլ է հասնելու։ Այստեղ գալիս է նաև մեր համառությունը, որ պետք է լինենք համառ, համբերատար եւ ունենանք կայուն բնավորություն։ Դու ինձ հարց ըղեցիր, Նոն ջան, թե ինչպես հաջողեցիր բիզնեսում, ես կշեշտեմ եւ հպարտությամբ կասեմ, որ ես իմ բիզնեսում հաջողել եմ նաև իմ կայուն բնավորության շնորհիվ, որովհետև մշտապես շրջապատից կարծիքներ են լսվել, որ գուցե եւ սուտ է, գուցե եւ չես կարող, ինչպես կարելի է համատեղել, դու երեխաների մայրիկ ես եւ այլն, այսինքն տարբեր բացասական կարծիքներ լսել ենք եւ իմ կայուն բնավորության շնորհիվ ես հաղթահարել եմ բիզնեսում եւ ես համարում եմ ինձ հաջողակ։ Ես էլ եմ քեզ համարում հաջողակ։ Չէ՞ որ իմ նման նաստավնիկ ունես, ես էլ քո նման տնօրեն։ Դուպլիկացիան այստեղ էլ է տարվում։ Այո, հաջողության գաղտնիքը, ես կասեմ կոնկրետ իմ թիմի հաջողության գաղտնիքը դա սերն է։ Փոխադարձ սերն է, որովհետև եկեք էլի ընտանիքի մեջ համեմատություն անցկացնենք, ընտանիքը դա մի օրում չի լինում, ճիշտ է, ստեղծվում է ընտանիք ու կյանք է ապրում, նույնն էլ բիզնեսն է, ինքը մի օրում սկսվում է կառուցվել, բայց տարիներով զարգացում է ապրում ու ինչ է պետք է այդտեղ ամենաառաջինը սեր, որովհետև ընտանիքում էլ կլինեն, չգիտեմ, շատ խոչընդոտներ, կլինեն վեճեր, հիասթափության պահեր, ամենաշատը վեճեր, հակակարծիքներ, որը լինում է նաև բիզնեսում, բայց ամենակարևորը որ սեր լինի։ Այ երբ որ սեր եղավ, այսպես կցկեք իրար, կուզեք որ շուտ-շուտ հանդիպեք, սեր տաք ձեր թիմին, սեր ստանաք ձեր թիմից, ու հավատացած եղեք այդ վեճերը, այդ տարաձայնությունները, թեկուզ եթե կլինեն անկումնային վիճակներ, հա, բիզնեսում, որը մենք ունեցել ենք ու հաղթահարել ենք, ինչպես հաղթահարեցինք սիրով, իսկ եթե կա սեր, կա նաև հավատ։ Բնականաբար սեր, հավատ, վստահություն, փոխըմբռնում, որը որ ընդհանուր կյանքում է իշխում եւ ընտանիքում, եւ ընկերության մեջ, եւ իհարկե բիզնեսում։ Բիզնեսն էլ է կյանք, որը պետք է ապրել, որը պետք է հաղթահարել, բիզնեսում առաջացած դժվարությունները հենց սիրով, վստահության շնորհիվ։ Այստեղ հարց են հուղել, ինչպես արագ հաջողել, արագ։ Ես կուզենամ պատասխանել։ Հա, դու քանի որ այդքան էլ արագ չես հաջողել իմ համեմատ, արի քեզ լսենք։ Բնականաբար շատ նորեկների նման ես ինքս գալով պրոյեկտ դե չէի պատկերացնում այս ֆիրմայի հնարավորությունները, թե ցանցային բիզնեսով որ կարելի է այսքան շատ գումար աշխատել, իհարկե կախված է եւս մեկ անգամ շեշտեմ, որ տվյալ մարդուց, հա, թե ինչքան արագ կհաջողես, եւ ես դոփել եմ մի քիչ տեղում, դե հենց այդ դժվարությունները, որոնք առաջացան ընտանեկան կյանքում, կապված իմ բիզնեսի հետ եւ շատ այլ խոչընդոտներ, որոնք շատերս ունենք, շատ նորեկներ ունեն եւ չեն էլ պատկերացնում, որ այդ տնօրեն ասվածին իրենք հասնելու են։ Ես ինքս իմ նաստավնիկները ինձ գտնում էին, որ ես կդառնամ տնօրեն, բայց քանի որ ես չէի պատկերացնում եւ այդ ստաբիլությունը ես չեմ պահել, իհարկե դուրս գալով որոշակի խոչընդոտներից եւ կուզենամ նշել, որ այո, բիզնեսում արագ հաջողելու համար նախ պետք է պահել ստաբիլությունը, նախ պետք է կարողանալ կառավարել ձեր ժամանակը, որովհետև եթե այն մարդը, ով որ կարողանում է կառավարել իր ժամանակը, իր առօրյան ընդհանրապես, հա, ոչ թե միայն բիզնեսում,
ապա ինքը կհաջողի։ Թեկուզ ձեր տնային գործերը կապված, չգիտեմ, նոր ուսուցում, ժամանցների մասնակցել եւ այլն, դու պետք է կարողանաս ինքդ կառավարես քո օրը, քո ամիսը, քո տարի, պլանավորես նաեւ այստեղ ժամանակի կառավարման մեթոդին նաեւ հաջորդում է պլանավորումը, երբ որ դու ինքդ ես պլանավորում քո օրը առօրյան, այդ դեպքում դու ավելի հաջողակ ես դառնում, այլ ոչ թե ինքնահոսի, այսպես ոնց օրը քեզ տարավ, ինչպես գետի հոսանքին այնպես էլ կաշխատեմ։ Դա ամենակարևոր բառն է, որը դու շեշտեցիր, այո, դա ստաբիլությունն է, երեխեք ջան։ Երբ որ դուք վերաբերվեք ձեր բիզնեսին աշխատանք, լուրջ աշխատանք, պատկերացրեք աշխատում եք դպրոցում, աշխատում եք բանկում, վաճառող եք աշխատում, դուք ստաբիլ ամեն օր գնում եք աշխատանքի, ճիշտ է, ամեն օր աշխատում եք, կապ չունի, երեխան հիվանդ է կամ դուք տրամադրվածություն չունեք այդ օրը կամ վեճ է եղել ընտանիքում, դուք գիտեք, որ դուք աշխատանքի եք, իսկ մարդիկ կան տրվում են, հա, այդ շրջապատի կարծիքներին կամ խնդիրներին են տրվում իրանք ընդհանուր ու իրանց բիզնեսը այդտեղ տուժում է, իրանց աշխատանքն է տուժում։ Մարդը պետք է կարողանա իրան ինքնակառավարի, հա, որ ես աշխատանքի եմ, կապ չունի, թե ես ինչ հոգեվիճակում եմ հիմա, բայց ես պիտի իմ աշխատանքին տեր կանգնեմ, իմ բիզնեսին ամեն օր տեր կանգնեմ։ Դա ստաբիլությունն է, որ մարդը ամեն օր պահի։ Ես երբ որ այս պրոյեկտում էի, ասում էի, ճիշտն ասած, ինձ թվում է ժամանակին թեմ է աշխատում։ Ես ուզում եմ օրվա 24 ժամը օգտագործեմ 48 ժամվա տեղ, այսինքն ես կարող եմ մի ժամում 2 ժամվա գործ անեմ, համատեղեմ մի քանի գործողություններ, որպեսզի էֆեկտը ավելի շատ լինի։ Ինձ թվում է իմ արագ աճի մեջ առաջինը դա կնշեմ, որ ես միաժամանակ գործողություններ եմ անում։ Կարող եմ եւ տան գործերն անել, ընթացքից խոսել նորեկների հետ, չգիտեմ, հարթուկի ժամանակ օրինակ վիդեո դասեր լսել, մի հատ ուրիշ գործողության հետ ուրիշ բան։ Տեսեք, այսօր մենք որոշել ենք հանդիպել, ես ու Ֆայնան, մենք իրար շատ կարոտել ենք ու այսպես համապատրաստի մի ժամում կազմակերպվեց այսօրվա մեր հետաքրքիր հարց ու պատասխանը։ Ես մտածեցի, որ կարելի է հաճելին օգտակարի հետ համատեղել։ Միևնույն է, մենք ինչքան էլ նստենք, մենք բիզնեսից էինք միևնույն է խոսելու, մեր թեմաները ինչպես էլ տանես, բիզնեսին է հասնելու ու այսպես ավելի լավ եղավ։ Եվ ձեզ օգտակար եղանք եւ նաեւ մեր փորձով կկիսվենք ու ամեն մեկս կհարստացնենք մեր գիտելիքները։ Ես ուզում եմ նաև մի լրացում անել, երբ որ մենք չենք տիրապետում ինչ-որ պահի, չենք կարողանում համատեղել տան գործերը աշխատանքի հետ, երեխաների խնամքի հետ, ես կուզեմ այստեղ նաև մի շատ կարևոր բանի մասին նշել եւ ասել, որ այն մարդը, ով որ ունի նպատակ, համարվում է անշունչ առարկա։ Եվ դա այդպես է, երբ որ մենք խորը մտածենք այս թեմայի շուրջ կհասկանանք, երբ որ մենք թուլանում ենք, ինչ-որ պահի չի ստացվում մեր աշխատանքը, հոգնում ենք, հիասթափության պահեր ենք ապրում, այդ ժամանակ պետք է հիշենք մեր նպատակը։ Եվ ընդհանրապես կյանքում հարկավոր է դնել նպատակ եւ կատարել որոշակի գործողություններ, այո, մեծ նպատակ, խոսքը մի հատ գեղեցիկ ժամացույց կամ հեռախոս ունենալու մասին չի խոսքը, որ երբ գումար չաշխատես, ասես թե լավ է, այդ ժամացույցն չեմ քնի, բայց երբ որ քո նպատակները շատ մեծ են, իրանք անընդհատ քո աչքի առաջ են։ Եվ գնում ենք դեպի որոշակի գործողություններ կատարելով, ստաբիլությունը պահելով, ժամանակը կառավարելով, կատարելով մեր գործողությունները, քիչ-քիչ մոտենում ենք մեր նպատակներին եւ ի վերջո անպայման հասնում ենք մեր նպատակներին։ Հետաքրքիր հարց են տվել, ինչպեսին պետք է լինի մարդը, որ ինքը համարվի հաջողակ։ Ես այստեղ կուզեի խոսել լիդերությունից, որ մարդ իր մեջ պիտի դա լինի։ Այ ես դա այդ կետը մտածում եմ, որ իր մեջ դա պիտի լինի։ Եթե չկա անպայման պիտի զարգացնի, բայց մի տեսակ մարդու մեջ պիտի լինի լիդերություն, այսինքն պետք է լինի կազմակերպչական հարցեր իր մեջ, հա, որ ինքը միշտ կազմակերպի, ինքը միշտ լինի իրավիճակի տերը, ինքը միշտ լինի նախաձեռնող, ինքը միշտ լինի էմոցիոնալ, միշտ լինի պահանջկոտ, միշտ լինի սիրալիր, չգիտեմ, իր մեջ պիտի դա լինի եւ ամենակարևորը ինձ թվում է պատասխանատու։ Մարդը ընդհանրապես լուրջ մարդ է, պատասխանատվության զգացում պետք է ունենա բոլոր հարցերում, եթե ինքը ուզում է լուրջ արդյունքներ գրանցի։
ես այսպես կարող եմ բնութագրել հենց այդ պատասխանատվությունը, լիդերական հմտությունները։ Իհարկե ինձ թվում է մարդկանց 80%-ի մեջ, եթե չասենք 90%-ի մեջ կա լիդերական հատկանիշներ, բայց որոշների մոտ քնած է այդ հատկանիշը եւ այստեղ հասնում են մեր փորձառու գործընկերները, ովքեր արթնացնում են այդ հատկանիշները մեր մեջ եւ փորձում ենք իրենց օգնությամբ, իրենց խորհուրդների, իրենց անցած կյանքի ճանապարհի փորձով նաև օգնում են մեզ եւ մենք էլ փորձում ենք հասնել մեր նպատակներին, լիդերական հատկանիշներ ենք ձեռք բերում եւ նույնը փոխանցում ենք մեր թիմակիցներին։ Այստեղ հարցերը, որ ընթերցում եմ, այլ ինչպեսին լինել հաջողված, ինչպես հաջողել, ինչպես արագ հաջողել ու մենք խոսեցինք դրական կետերից, միած շատ կարևոր հատկանիշ, որը չպիտի լինի ոչ մեկիդ մոտ, դա ծուլությունն է ու ալարկոտությունը։ Մարդը երբեք չպիտի ծուլանա։ Ու գիտեք ինչ, ամեն մարդ ինքը գիտի, եթե այս պահին ինքը ծուլացել է, ինչ կարելի անել, որ այդ հոգեվիճակից դուրս գա, մյուսը երաժշտություն է լսում, մյուսը կես ժամով այսպես ժամանցի է դուրս գալիս, մյուսը երեխաների հետ է զբոսնում, եթե տեսնում եք, որ ձեր մեջ մտել է ալարկոտությունն ու ծուլությունը, անհապաղ միջոցներ եք ձեռնարկում, որպեսզի այդ հոգեվիճակից դուրս գաք, եթե մի օր, երկու օր ծուլությունն ու ալարկոտությունը մտավ ձեր մեջ, դուք շատ հետ կգնաք այս բիզնեսից ու շատ դժվար կլինի բացելերացնելու։ Եվ ծուլությունը չշփոթենք կյանքի դժվարությունների հետ, որը մեր աշխատանքը թույլ է տալիս, որ այդ դժվարությունների հետ համատեղ նաև հետ չմղվել եւ որոշակի ժամանակ հետո նորից ընկնվել աշխատանքի մեջ։ Ծուլությունը չշփոթել որոշակի խոչընդոտների հետ, պարզապես այսպես։ Այո։ Ու հետաքրքիր հարց, շատ շատերը կոմպլեքսավորվում են, որ իրանք լինեն հաջողակ, իրանք լինեն ուշադրության կենտրոնում, իսկ ինչի այդ վախերը մենակ ձեզ թվում է լավ բաների հետ է ասոցացվում, այդ կոմպլեքսները չգիտեմ, դա ամեն տեղ ու ամենուր կա, այսպես որ մենք միասին առաջին անգամ կազմակերպել ենք հանդիպում, ձեզ թվում է մեր մոտ չկան կոմպլեքսներ, բայց դրանք անցան, ընդամենը 2 րոպե հետո, երբ որ միացավ վիդեոն ու մենք սկսեցինք անկեղծ շփվել, այդ կոմպլեքսները ցանկացած տեղ են, երբ որ դու մի հատ խնջույքի ես գնում, պատկերացրեք այդ սրահը ներս ես մտնում, չէ՞, առաջի 2 րոպեն մի տեսակ կոմպլեքսավորվում ես, բայց դա անցնում է, ինչի ենք այս օրինակները բերում, հա, որ պետք չէ ամեն ինչը կենտրոնացնել հենց բիզնեսում, բնական է դու նոր պրոյեկտում ես, դու ժամանակի ընթացքում հաջողում ես, արդեն քեզ ավելի շատ մարդիկ են ճանաչում, թեկուզ եւ դերասանները, երգչուհիները, ճիշտ է, իրանք էլ ունեն այդ կոմպլեքսները, ճանաչված են, այդ հաջողության լինելու կոմպլեքսը, որ կարող է լինել ձեր մեջ, ինձ թվում է բնական է։ Այո, միանշանակ բնական է, նորմալ է։ Երբ որ դու առաջին Skype-ը ես վարում, երբ որ առաջին սեմինարը ես վարում, այդ հուզմունքը, այսինքն դու զարգացում ես ապրում, նույն տեղում չես ստոփում։ Իմ համար դա հաճույք է, հաճելի է, ես թե չեմ կոմպլեքսավորում։ Դա նրանից է գալիս, որ դու երևի մասնագիտությամբ ուսուցչու ես եւ մշտապես լսարանի դիմաց հանդես եկել եմ։ Ինձ օրինակ շատ հաճելի է, մենք որ սեմինար էինք ունեցել ու այսպես բոլորը մոտենում են, արդեն քեզ ճանաչում են, իմ համար դա հաճելի էր։ Դե բնականաբար բոլորիս համար էլ հաճելի է, երբ մեզ լավ են վերաբերվում, երբ մեզ լավ արտահայտություններով են մոտենում, ոգևորվում ենք ու սկսում ենք առաջ շարժվել։ Բայց միանշանակ նորմալ է այդ կոմպլեքսները բոլորի մոտ էլ կան։ Այնպես որ անխուսափելի չեն բոլորի մոտ։ Որպես վերջաբան երեխեքին, հա, ասենք որ երեխեք ջան, ամենակարևորը, որ դուք ինքներդ ձեզ